2018 թվականի կապիտալ ներդրումների ծավալը տարեսկզբին կազմում էր 14 միլիարդ 200 միլիոն դրամ։ Տարվա ընթացքում կատարված փոփոխությունների արդյունքում կապիտալ ներդրումների բյուջեն ավելացավ ևս 850 միլիոն դրամով։ Վերջին փոփոխությունների արդյունքում կունենանք 18 միլիարդ 350 միլիոն դրամանոց բյուջե, ինչը քաղաքաշինության նախարարի կարծիքով խոսում է երկրում եղած խնդիրների մասին։ Տարվա կատարվածքով կապիտալ ներդրումները կկազմեն 18 միլիարդ 350 միլիոն դրամ, որը աննախադեպ է և սկսած 2008 թվականից այդ չափով դեռևս կապիտալ ներդրումների համար գումար չէր նախատեսվել։ Սա խոսում է նրա մասին, որ մեր հանրապետությունում դեռևս կան չլուծված բազմաթիվ խնդիրներ, որոնք հրատապություն են պահանջում, և ինչպես ամեն տարի, այս տարի էլ պետական բյուջեով թե տնտեսված գումարների, թե լրացուցիչ հարկային մուտքերի հաշվին ավելացվում է տարեվերջին կապիտալ ներդրումների պետական պատվերի ծրագիրը։ Ավելացված գումարները նոր ծրագրերի համար չեն ծախսվելու, ուղղվելու են տարվա ընթացքում տարաժամկետ վճարման մեխանիզմով կատարված աշխատանքների և ծագած հրատապ աշխատանքների ֆինանսավորմանը։ Եվ ինչքան հնարավորություն լինի այս տարի մենք կատարենք մեր պարտավորությունները, հաջորդ տարի արդեն ավելի նոր աշխատանքներ մենք կսկսենք։ Արյուծի բաժինը 2 միլիարդ 143 միլիոն դրամը նախարարի խոսքով կուղվի ճանապարհաշինարարությանը, Ստեփանակերտի և շրջկենտրոնների փողոցների բարեկարգմանը և առաջնագծում կատարված աշխատանքների ֆինանսավորմանը։ 160 միլիոն դրամ ուղղվելու է գյուղերի ջրամատակարարմանը, Վարանդայում, Հերհերում, Ծովատեղում ֆինանսավորողը պետությունն է, Դաշուշենում, Քրասնիում և Այգեստանում պետությունը ֆրանսիացի բարերարների հետ համաֆինանսավորողի դերում է։ Գումարներ ուղղվելու են նաև հրատապ բնակարանաշինական խնդիրներին։ Խոսքը վերաբերում բազմազավակ և հիմնականում զոհված ազատամարտիկների ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման ծրագրին։ Պետական բյուջեի պահուստային ֆոնդից այս տարի գումարներ էին նախատեսված հունիսյան քամու հետևանքների վերացման համար։ Պահուստային ֆոնդից հատկացված միջոցները չհերիքեցին և բայց այդ աշխատանքները կատարվեցին կապալարու կազմակերպությունների կողմից և այդ ուղղությամբ այս ուրեմն հատկացվող գումարներից եւս 93 միլիոն դրամ ուղղվել է այդ ուրեմն աշխատանքների դիմաց ֆինանսավորմանը։ 100 միլիոն դրամով կավելացվեն շինանյութերի տրամադրման ծրագրի հնարավորությունները, գումարներ կհատկացվեն Թալիշում որոշ ծրագրերի ավարտմանը։ Այս տարի մենք ավարտում ենք արդեն դպրոցի, մանկապարտեզի նորակառուցենքերի կառուցման աշխատանքները, արդեն իսկ ավարտել ենք հանդիսությունների տան և համայնքային կենտրոնների կառուցման վերակառուցման աշխատանքները և բազմաթիվ բնակարանների կապիտալ վերանորոգման աշխատանքներ։ Վերջին խորհրդակցության ընթացքում Հանրապետության նախագահի կողմից տրվեց հանրարական ևս 8 նոր բնակելի տներ սկսել, որն արդեն սկսված են, և այդ բոլոր օբյեկտները, որ ես թվարկեցի, դրանց ավարտման և այդ նոր 8 տների կառուցման սկսման համար պետական բյուջեից ուրեմն 260 միլիոն դրամ ուրեմն հատկացվելու է այդ աշխատանքների կատարմանը։ Կարեն Շահրամանյանի խոսքով պետական բյուջեում կատարված փոփոխությունների հետևանքով պետությունը կապալառունների նկատմամբ կկատարի իր բոլոր պարտավորությունները։ Հիմնականում առանց պարտքի ենք մտնելու 19 թիվը, բացառությամբ մի քանի օբյեկտների խոսքը փողոցների բարեկարգման մասին է, որտեղ մենք տարաժամկետ վճարման պայմանով ունենք պայմանագրեր։ Ինչ վերաբերում է շինկազմակերպությունների կողմից մատակարարների և բանվորների նկատմամբ ունեցած պարտավորություններին, ապա նախարարությունը մշտադիտարկում անցկացնում է։ Լինում են դեպքեր, դրանք շատ քիչ են, բայց հիմնականում մեր կապալարու կազմակերպությունները իրենց պարտավորությունները թե իրենց աշխատողների և թե մատակարարների հանդեպ կատարելու են։ Լրացնեմ, որ պետական բյուջեով կատարված փոփոխությունների համաձայն ավելի քան 720 միլիոն դրամ հատկացվել է շրջաններում ընթացիկ վերանորոգումների, բարեկարգման, ջրամատակարարման, կոմունալ աշխատանքների և շրջանների կայուն զարգացման ընդհանուր ծրագրին։ Այդ գումարները տնօրինելու են շրջանային վարչակազմերը։ Լուսինե Ավանեսյան, Հայկ Բաբայան, օր։